Եվ այսպես ուշադրություն, հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում ձեր ուշադրությանը։ Ազգային անվտանգության ծառայությունում հայտնվել են նոր տվյալներ այն մասին, որ ինչպես են նախկինում արել հանցագործությունները, դրանք քողարկել այլ անձանց անվան տակ կամ ընդհանրապես դրանց հետքը վերացրել, այդ բոլոր հետքերը հայտնվել են և այդ բոլոր հետքերի հիման վրա հարուցվելու են քրեական գործեր և որոշները, որ այսօր իրենց ձեռքերը դրել են իրենց գրպանները և վայելում են կյանքը, վայելում են խաղատների բերկրանքը և նաև կորուստները պետական բյուջեի հաշվին, հնարավոր է նույն ձեռքերը գրպանում կարգավիճակով հայտնվեն քրեակատարողական հիմնարկներում։ Այո, նախկին իշխանությունների նկատմամբ, իհարկե այն մարդկանց նկատմամբ, ովքեր որ բացահայտ հանցագործներ են եղել, թալանչիներ, ձեռք են բերվել նոր ապացույցներ, և այդ նոր ապացույցներով որևէ դատավոր չի կարող կաշառքի հիման վրա որոշում կայացնել։ Հանցագործությունները շատ են եղել, քննիչները և դեպարտամենտի աշխատակիցները քիչ են, որ կարողանան այդքան ծավալի հանցանքի հետ աշխատեն և բերեն, հասցնեն դրանց դատարան, դրա համար ամեն ինչ լինում է շատ ուշ, երկե որը շատ վատ է։ Եթե հնարավոր է, պետք է Հայաստանը դիմի գործընկեր երկրներին, նաև Ռուսաստանի Դաշնությանը, որպեսզի այնտեղից բերվեն հատուկ քննիչներ, լինի փորձի փոխանակում, լինի նաև օգնության ձևաչափով ինչ-որ միջոցառում, որպեսզի քրեական գործերը էլ ավելի շուտ կարողանան բացահայտվել։ Խոսում ենք հանցագործությունների մասին, խոսում ենք իշխանության դիրքի չարաշահման մասին, նաև պետք է շեշտենք հետևյալը։ Տարածվեց տեղեկություն այն մասին, որ Գառնիի տաճարում տեղի է ունեցել հարսանեկան արարողություն, որի պատճառով մեկ օրով փակվել է տաճարի մուտքը զբոսաշրջիկների և այլ մարդկանց համար։ Մի խոսքով, միայն հարսանեկի ներկաները այդ օրը իրավունք ունեին մուտք գործել տաճարի տարածք, և հազարավոր մարդիկ, ովքեր որ Facebook-ից չեն տեղեկացել այդ ամենի մասին, եղել են տաճարի մուտքի մոտ և ներս չեն մտել, ինչի հետևանքով նաև տուժել են օտար երկրի քաղաքացիներ, ինչի հետևանքով ամբողջ այս ժողովուրդ իրեն վատ է զգացել։ Սերժ Սարգսյանի իշխանության վրա գոռացողները այսօր իրենք ավելի վատ բաներ են անում։ Իշխանական ներկայացուցիչները տվել են թույլ տվություն, որովհետև ըստ տեղեկությունների այդ հարսանիք իրականացնողը ևս իշխանական հայացքներ ունեցող անձ է կամ նրանց մերձավորներից մեկն է։ Կարող է վաղը մյուս օրը մատենադարանում իրականացնեք ձեր խնջույքները, Գառնիի հեթանոսական տաճարում հարսանիք անել ամբողջ հայ ժողովրդի հաշվին, սա հանցագործություն է։ Եթե որոշները ուզում են Գառնիում ամուսնանալ, փակել տարածք և այլը, միակ ձևը, որը կարող էր դա իրականություն դարձնել, հետևյալն էր. Պատերազմի մասնակիցներ, ովքեր որ ամուսնանում են, նրանց հարսանիքը տարեք Գառնիի տաճարում, արեք պետական բյուջեի հաշվին, որովհետև դա հաստատ ոչ ոք չէր քննարկելու վատ առումով։ Ինչի կարելի է պետական բյուջեի հաշվին պարգևավճար ստանալ անիմաստ տեղը, բայց չի կարելի Արցախում կռիտված, ձեռք կորցրած, աչ կորցրած, ոտք կորցրած տղաների հարսանիքը Գառնի Գեղարդում պետության հաշվին անել։ Գառնի Գեղարդը դա Գառնիի տաճարը ինքը հանրային հարստություն է, պատմամշակութային ժառանգություն, դա ամբողջ այս ժողովրդի սրբությունն է, մեկ հոգու չէ, դա անգամ պետությանը չէ, դա ամբողջ այս ժողովրդինն է, պետություն ասելով ի նկատի ունենք իշխանությանը, դա ժողովրդինն է, իսկ ժողովրդից պետք է հարցնեն, կարելի է թե չէր կարելի, բնականաբար չէր կարելի, ով ուզում է լինի հաստատ սրբեր չէին իջել երկնքից և այդտեղ սրբերի հարսանիք չէր լինում։ Էս են նույն մարդիկ են, ովքեր որ խոսում էին Գագիկ Ծառուկյանի հարսանեկան տորթից։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում ձեր ուշադրությանը ոչնչացվող Թուրքիայից։ Թուրքիան շարունակաբար ընթանում են հրդեհները և Թուրքիան մնում է աղետների մեջ, չնայած նրան, որ ամռան շոկ ամիսները վերջացան և մտել ենք աշնանային եղանակների մեջ, բայց դա չի նշանակում, որ Թուրքիան պետք է վերանան հրդեհները։ Շարունակվում են հրդեհները, շարունակվում են այժմ թուրքական քաղաքներ, գյուղեր, բնակավայրեր և տեղի ունենում
տարհանում, արդեն իսկ իրենց քաղաքներից ու գյուղերից տարատեսակ աղետների պատճառով տարհանվել են տասնյակ հազարավոր մարդիկ, որոնք մնացել են անտուն, և Թուրքիայից կա արտագաղթի մեծ վտանգ, այսպես են տեսնում իշխանությունները Թուրքիայի, և չեն կարողանում կառավարել ամբողջին, որոնք վախեցած են տարատեսակ աղետներից։ Վերջին մի քանի օրերի ընթացքում հրդեհները ավելի են մեծացել, որովհետև կա մեծ քամիների և փոթորիկների տեղատարապ, որոնք հրդեհը տարածում են և նաև դառնում են պատճառ մի շարք բնակավայրերի ոչնչացման համար։ Թուրքիան ստանում է իր պատիժը, և այսպիսի պատիժ ոչ ոք չէր կարող մտածել Թուրքիայի համար։ Թուրքերը պատժվեցին ամենադաժան ձևով, դրա համար էլ այսօր ինչ ասում Թուրքիայի ղեկավար Էրդողանը, ասում է. «Եկեք կարգավորենք Հայաստանի և Թուրքիայի հետ հարաբերությունները»։ Ռուսաստանի Դաշնությունից ասում են, որ Ռուսաստանը միշտ պատրաստ է օգնել, որպեսզի Հայաստանի և Թուրքիայի միջև հարաբերությունները կարգավորվեն։ Այսինքն Թուրքիան դիմել է Ռուսաստանին, խնդրել է, որ Հայաստանի հետ բանակցեն, որպեսզի Հայաստանը բանակցի Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորելու վերաբերյալ։ Թուրքիայի հետ հարաբերություններ կարգավորել նշանակում է տոն տալ Ադրբեջանին, կամ ավելի շուտ Լեռնային Ղարաբաղը նվիրել Ադրբեջանի, մոռանալ Նախիջևանի և Արևմտյան Հայաստանի մասին, և առավել ևս այլևս չխոսել ցեղասպանության մասին։ Իհարկե մի օր պետքա կարգավորվի հայ-թուրքական և հայ-ադրբեջանական հարաբերությունները, պատերազմները հավերժ չեն, չնայած որ Հայաստանը միակ երկիրն է, որը դարերով պատերազմի մեջ է և ունի դարավոր թշնամի, այսպիսի ոչ մի պետություն գոյություն չունի։ Եղել են բախումներ Եվրոպական պետությունների միջև, Ռուսաստանի Դաշնությունն է եղել պատերազմների մեջ, բայց վերջին պատերազմը, որը Ռուսաստանի Դաշնությունն ունեցավ, դա Վրաստանի հետ էր և նաև Ուկրաինայի հետ։ Այսօր Ռուսաստանի Դաշնությունը ունի հարաբերություններ թե Վրաստանի հետ, թե Ուկրաինայի հետ, միայն դիվանագիտական առումով ավելի թույլ է կապը, բայց ամեն ինչ վերականգնողական փուլում է, իսկ հայ-թուրքական ու հայ-ադրբեջանական հարաբերությունները ոչնչացված են։ Դրանք պետք է կառուցել ոչ թե զրոյից, այլ մինուս անվերջությունից պետք է սարքել զրո ու սկսել կառուցել։ Թուրքը դարավոր թշնամի է, այդ իսկ պատճառով չի կարելի մտածել այն մասին, որ Թուրքիայի հետ հարաբերություններ կառուցելը լինելու է շատ հեշտ և ամբողջ հայ ժողովուրդը սկսելու է դրանից հետո լավ ապրել։ Թուրքիայի հետ հարաբերություններ, առևտրատնտեսային կապ, ճանապարհատրանսպորտային կապ և ելք դեպի Սև Ծով։ Նաև այլ ուղություններով Հայաստանը կարող է ելք ունենալ դեպի Եվրոպա, ինչը որ բավականին օգուտ կարող է բերել Հայաստանին, այսինքն Հայաստանը մեծ հնարավորություններ է շահում Թուրքիայի տարածքը օգտագործելով, բայց այս դեպքում Հայաստանը պետք է մտածի, թե դրա փոխարեն ինչ պետք է տա Թուրքիային, և արդյոք դա արժե տալ, թե չարժե։ Եվ այլևս հերիք է խոսել Հայաստանի աղքատ լինելու մասին, Հայաստանը չի կարող լինել աղքատ պետություն, երբ Հայաստանի ներսում կան հազարավոր դղյակներ, որոնք կառուցվել են տարբեր ճանապարհներով, տարբեր քաղաքական գործիչների կողմից։ Հայաստանը ոչ թե աղքատ երկիր է, Հայաստանը թալանված երկիր է, ժամանակին թալանել են թուրքերը, հետո երբ Հայաստանը անցավ հայկական իշխանությունների ձեռքը, սկսեցին սրանք թալանել։